Օրերս դերասանուհի Անի Մեհրաբյանն իր ինստագրամյան հարթակում անկեղծ հարց ու պատասխան էր կազմակերպել։ Սակայն դրական ու բարի կարծիքներից, մեկնաբանություններից, հարցերից բացի, եղան նաև քննադատող, բացասական մտքեր։ Նշենք, որ Անի Մեհրաբյանն այժմ նկարահանվում է «Գոյամարտ» հեռուստասերիալում որպես գլխավոր դերասանուհի։ Եվ այսպես մեկնաբանություններից մեկն այսպիսինն էր. «Աստղայինը լրիվ տարել ա ձեզ, լավ ա հազարից մի անգամ գլխավոր դերասանուհի եք։ Աստված օրհնի ձեզ, սիրելիս, թող ամենաբարին և դրականը ձեզ գա։ Կյանքը չի սկսվում և ավարտվում գլխավոր դերով, քանի որ ես կարևորում եմ իմ ուսումը, գիտելիքը և հավատս առ Աստված», պատասխանել էր դերասանուհին։ Սերիալում չեք նայվում Լևոնի հետ։ Շնորհակալ եմ, որ հատուկ էջ եք բացել դա գրելու համար։ Միայն հիշեք, որ այս կյանքում ամեն բան անցողիկ է և ժամանակավոր։ Այդ իսկ պատճառով յուրաքանչյուր պարագայում պետք է բարի լինել և այն տարածել։ Դուք ո՞ր կերպարն եք ավելի շատ հավանել, ձեր Լեան, թե Ֆաինան։ Առհասարակ բոլոր կերպարներս էլ հավանել եմ, բայց եթե պետք է ընտրեմ, իհարկե Լեա։ Ձեր մազերին կապսուլաներ էր դրված, թե կտրել եք։ Կապսուլաներ էր դրված, բայց ես հասկացա, որ այլևս չեմ ցանկանում այդպես։ Թող լինի կարճ, բայց լինեն իմ վարսերը։ Իսկ հիմա կատարում եմ խնամքներ և նպաստում արագ աճին։ Life-ը-ի տաղավարում այս անգամ Ամալյա Հովհաննիսյանին հյուրընկալվել էր դերասանուհի Անի Մեհրաբյանը։ Star News-ը հետևեց հարցազրույցին, որի ընթացքում Անին խոսեց «Վերջին զանգը» նախագիծը լքելու, հունական արմատներ ունենալու և արտաքին կոմպլեքսների մասին։ Անին մանկությունից ունեցել է ներքին համոզմունք, որ մի օր իր խոսքով հայտնվելու է հեռուստացույցի մեջ։ Ներքին զգացում կար, որ ես առաքելություն ունեմ էս ասպարեզում կատարելու, սփռելու բարություն և մարդկանց ժպիտներ պարգևելու։ Դերասանուհու այս մտքին Ամալյա Հովհաննիսյանը այդքան էլ չհամաձայնեց, անելով հետևյալ դիտարկումը, որին հաջորդեց հարցը։ Առաքելություն ասվածը մի քիչ բարձր է հնչում։ Ըստ քեզ դու քո մասնագիտության միջոցով կարողանո՞ւմ ես այդպիսի բարձր առաքելություն կատարել։ Կարծում եմ, ինչ-որ չափով ստացվել է։ Մեծամիտ չհնչի, ես չեմ կարող ասել կարողացել եմ այդ առաքելությունը ավարտին հասցնել։ Բայց ճանապարհին եմ, ինչ-որ չափով կատարել եմ։ Անին այս պահին դեռ փնտրտուքների մեջ է և մասնագիտական հստակ կողմնորոշում չունի։ Այս մասին խոսելով նա մասնավորապես նշեց. Ես կարծում եմ ձևավորել եմ իմ տեսակը, բայց փնտրում եմ ճանապարհը։ Ինչ վերաբերվում է մասնագիտական կողմնորոշմանը, ես շատ եմ սիրում սովորել ու նոր բաներ ուսումնասիրել։ Որոշել եմ մեկ տարով մեկնել Հունաստան, որպեսզի սկսեմ և ավարտեմ մագիստրատուրան այնտեղ։ Հունաստան, որովհետև արմատները գուցե կանչեցին։ Հայրիկիս տատիկը հույն է։ Իմ և հայրիկիս երակներով նաև հույնի արյուն է հոսում։ Հյուրընկալվելու եմ հայրիկիս հորեղբոր ընտանիքում, ովքեր սիրով համաձայնեցին ինձ ընդունել։ Անի Մեհրաբյանը այժմ նկարահանվում է «Վերջին զանգը» հեռուստանովելում, որը կարծես թե դեռ չի խոսում իր ավարտի մասին։ Ինչ է լինելու կերպարի հետ։ Ինչ է լինելու իմ կերպարի հետ, կորոշի Դիանա Գրիգորյանը։ Ստիպված եմ լինելու այլևս հանդես չգալ նախագծում, քանի որ սեպտեմբեր ամսին արդեն պետք է լինեմ Հունաստանում։ Չէի կարողանում ինքս ինձ սիրել և ընդունել։ Վատ մեկնաբանությունները սրտիս մոտ էի ընդունում և գուցե հենց այդ շրջանում եղել եմ ճահճում։ Փոքր ժամանակ մաշկով շատ ավելի թուխ էի, քան հիմա եմ։ Խնդիրը մեր մեջ է, ոչ թե ստանդարտների։ Ես սիրում եմ հիմա ինձ այնպիսին, ինչպիսին որ կամ։ Յուրաքանչյուրս գեղեցիկ ենք յուրովի։ Ինձ փոխելու փորձ արել, բայց պատժվել եմ։ Մտածում էի շուրթերս մեծացնեմ, այդ օսկր փոխեմ, քիթ փոխեմ, ինչ-որ մի բան փոխեմ, ավելի գեղեցիկ եմ լինելու։ Առաջին փորձս, երբ սկսեցի ֆիլեր ներարկել, ալերգիա սկսվեց շատ ուժեղ։ Դա ինձ համար նշան եղավ, որ Անի, սիրի քեզ էնպիսին, ինչպիսին որ կաս։ Ալերգիային կարող է լուրջ չմոտենան, բայց ինձ մոտ սկսվեց թե ֆիզիկական և թե առողջական խնդիրներ, թե էսթետիկ տեսքի հետ կապված, միանգամից հեռացրել եմ։ Ինձ խոսք եմ տվել, որ նման նշանակալից փոփոխության չեմ դիմելու։ Ողջույն ընկերներ, այսօր կարդալու եմ ձեր մեկնաբանությունները Մոնիկայի կերպարի վերաբերյալ և դրանց պատասխանեմ։ Գնացինք։ Հայքրինչ, նկստված Մոնիկա, զոռով կպել ես Էմիլից, ինչ դու, ինչ հայրդ։ Այսինքն, եթե տղան աղջկան ասում է չեմ սիրում, դա աշխարհի վերջն է։ Գիտեք, փոքր-ինչ թույլ հոգեբանություն ունեցող աղջկա համար գուցե և աշխարհի վերջն է։ Ամեն դեպքում մարդուն ամուսնության շեմին ասում են, որ չեն սիրում, կարծում եմ դա ամենահեշտ փորձություններից չէ։ Մոնիկա, այս ինչ լիրբ ես, իրականում էլ ես տենց, չէ՞։ Իրականում կապ չունեմ Մոնիկայի կերպարի հետ, իրականում ոչ կոնֆլիկտային անձնավորություն եմ։ Վայ, ինչ լպյուշ աղջիկ ա այդ Մոնիկան, ցինիկի մեկն է, շատ լավ արեց Էմիլը, որ թքեց վրան, հեռու մնաց։ Դե, ձեր կարծիքն է, ամեն դեպքում ես կասեի ոչ թե ցինիկի, այլ լքված և չարացած կերպար է։ Մոնիկան շատ սիրուն է։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր մեջ ապրում է գեղեցիկը, այդ իսկ պատճառով դուք էլ իմ մեջ տեսնում եք գեղեցիկը։ Շնորհակալ եմ բոլորիդ մեկնաբանությունների համար։ Այն մարդուն, ով ստիպում է միշտ իրեն չաղ նկարել։ Հեռախոսը փոխանցում եմ ամենավարակիչ ծիծաղ ունեցող դերասանուհուն։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով այս վերջին շրջանում միշտ ջղայն է։ Ուրեմն հեռախոսս փոխանցում եմ մի մարդու, ում ես վերջերս եմ ճանաչում, ասեմ շատ պոզիտիվ մարդ է, մի խոսքով դիտեք։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ում կերպարը իմ կերպարի հանդեպ միշտ իր չափերը անցնում է, բայց ինքը որպես մարդ շատ լավն է։ Հեռախոսը փոխանցում եմ Ծովինարին։ Հեռախոսը փոխանցում եմ մեր խմբի ամենաբարի, ամենահետաքրքրասեր, ամենաճշմարտախոս մեր հնչյունային ռեժիսորին։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով որ ստոպի ժամանակ միշտ պարում է։ Հեռախոսը փոխանցում եմ այն մարդուն, ով որ հենց հիմա պառկած է։ Ես հիմա ձեզ ցույց եմ տալիս, ով է հենց հիմա պառկած։ Մի րոպե, մի րոպե, չէ։ Ես ձեզ խոստանում եմ, դա լինելու է sensation։ Ոչ մեկ չկա։ Մի րոպե։ Ով է պառկած։ Ով է պառկած։ Նա նստած է։ Խալաթով է։ Հեռախոսը փոխանցում եմ մեկին, ումից բոլորս վախենում ենք, նույնիսկ չգիտեմ սրանից հետո ինձ ինչ է սպասում, բայց ինչևէ։ Հեռախոսը փոխանցում եմ մի մարդուն, որին ընդհանրապես չեմ ճանաչում։ Հեռախոսը փոխանցում եմ ամուսնուս, որովհետև ստեղ ոչ մեկի չեմ ճանաչում։ Все-таки возможно, я права, ты осторожен. Видимо, любить меня было очень сложно. Видимо, терять ты готов был каждый момент. Я приеду ночью, и город не узнает, где мы были, зачем любили и что теряли, но не забыли. И я не знаю, как тебя вернуть. Может, уйду и не вернусь, но навсегда останусь в памяти, плачет душа. Да ну и пусть, любить тебя было неправильно. Может, уйду и не вернусь, но навсегда останусь в памяти, плачет душа. Да ну и пусть, любить тебя было неправильно. Может, уйду и не вернусь, любить тебя. Մոնիկա, զոռով կպել ես Էմիլից։ Ինչ դու, ինչ հայրդ։ Այսինքն, եթե տղան աղջկան ասում է չեմ սիրում, դա աշխարհի վերջն է։ Գիտեք, փոքր-ինչ թույլ հոգեբանություն ունեցող աղջկա համար գուցեև աշխարհի վերջն է։ Ամեն դեպքում մարդուն ամուսնության շեմին ասում են, որ չեն սիրում, կարծում եմ դա ամենահեշտ փորձություններից չէ։ Մոնիկա, այս ինչ լիրբ ես, իրականում էլ ես տենց, չէ՞։ Իրականում կապ չունեմ Մոնիկայի կերպարի հետ, իրականում ոչ կոնֆլիկտային անձնավորություն եմ։